Բաժանորդագրվելով Շանթ Digital TV-ին, ձեր վճարած գումարի 25%-ը կնվիրաբերվի զինծառայողների ապահովագրման 1000+ հիմնադրամին։ Հեռանկարի ձևաչափով Skype-ով ես զրուցում եմ Երևանի բժշկական համալսարանի հանրային առողջության և առողջապահության ամբիոնի դասախոս Դավիթ Մելիք-Նուբարյանի հետ։ Դավիթ, բարև ձեզ, դուք մեզ լսում եք։ Արև ձեզ, այո, շատ լավ լսում եմ, շնորհակալություն հրավերի համար։ Դավիթ, մենք բնականաբար նորից խոսելու ենք կորոնավիրուսի մասին և ես ուզում եմ սկսել ներկա իրավիճակից, թե աշխարհում, թե և Հայաստանում մտահոգիչ են թվերը իմ կարծիքով և ասել, թե կառավարությունները, այդ թվում նաև մեր կառավարությունը փայլուն են աշխատում, երևի դժվար է ասվել այդպիսի բան, համաձայն եք։ Շատ լավ դիտարկում արեցիք, տեսեք, այո, իրոք դա փաստ է և ստեղ մենք արդեն ինձ թվում է այս ամիսների ընթացքում այն ինչ որ տեղի ունեցավ մեր երկրում, մեր հասարակության հետ, շատ մի խորքային կոնցեպտուալ խնդիր է առաջ բերում, թե մենք որպես հասարակություն և կառավարությունները ինչպիսի հետևություններ են անում առաջինը և այդ հետևությունների արդյունքում ինչպես են փոխում իրենց որոշումները և այդ որոշումները ինչպես են ազդում մեր առողջության վրա, մեր առողջության և կյանքի իրավունքի վրա և այս համատեքստում ճիշտն ասած շատ հուսադրող հետևություններ կողմը կողքից նայելիս չենք տեսնում, այլ տեսնում ենք, որ հակառակը հետևություններ եթե արվում են, ապա դրանք արդյունավետ չեն լինում և դրա համար դրա հետևանքը լինում է, որ մարդիկ են մահանում, մարդիկ են հիվանդանում, տնտեսությունն է վնասներ կրում և իրոք սա շատ լուրջ խնդիր է և մենք որպես հասարակություն, եթե ուզում ենք արդյունավետ ապրել 21-րդ դարում նման բարդ աշխարհագրական դիրքում, կարծում եմ այդ հետևություն անելու արվեստը պետք է սովորենք, թե առողջապահության ոլորտում, թե մնացած բոլոր ոլորտներում։ Թվերը երեկվա, 2610-ից, ուրեմն տեստից 586 դեպք է հայտնաբերվել և մենք երբեմն համեմատում ենք Վրաստանի հետ և նաև պաշտոնական քարոզչությունը ասում է, այ Վրաստանում ավելի վատ է։ Տեսեք, էլի եթե վերադառնամ առաջին ինստիտուցիոնալ հետևություններին, ուրեմն բազմիցս սկսած համավարակի առաջի օրերից առաջարկվել է, որպեսզի տեստավորումների թիվը էապես բարելավվի և տեստ դրական արդյունք փոխհարաբերությունը գոնե դառնա 10%, բայց մեր երկրում երկար ժամանակ 30% էր, իսկ հետո համաճարակի բնականոն նվազման պահին, այո, դարձավ 10%, բայց հետո էլի որևէ այդպես ակտիվ հակահամաճարակային քայլ չարվեց, տեստավորումների շրջանակը չընդլայնվեց և հոկտեմբեր-նոյեմբեր ամիսներին անգամ մինչև 40 և ավել տոկոս եղավ։ Բայց ինչի է սա կարևոր։ Ես մի օրինակ բերեմ, մի քանի շաբաթ առաջ Եվրոպայի այդ CDC-ն, իրանց հիվանդությունների կանխարգելման և վերահսկման կենտրոնը, Եվրոմիության և Մեծ Բրիտանիայում, ինքը սկսեց ահազանգ խփել այն երկրներում, որտեղ այդ փոխհարաբերությունը 3%-ից բարձրացել էր։ Դուք պատկերացնում եք, մեր մոտ հիմա 20-25% է, մենք ասում ենք մեր մոտ ամեն ինչ լավ է, ամեն ինչ նորմալ է, համաճարակը հաղթահարման փուլում է, բայց իրականությունը իհարկե այդպես չէ։ Եվ էլի հետևություններ չի արվի, այսինքն ամռան ամիսներին, երբ հուլիսից հետո մենք ունեինք որոշակի, այսպես ասած, խաղաղ վիճակ, էական քայլեր չարվեցին, որպեսզի այդ ընդհանուր սկզբունքը լայն տեստավորել, հայտնաբերել բուժել, հայտնաբերել կոնտակտավորներին մեկուսացնել, վերահսկողություն սահմանել, այսինքն այդ սխեմայի մեջ էապես փոփոխություններ չեղան։ Այնուամենայնիվ եկեք ընդունենք, որ սեպտեմբեր, հոկտեմբեր ամիսներին պատերազմներ և կորոնավիրուսը առաջնահերթություն չէր։ Այո, դուք միանշանակ ճիշտ եք, ես դրա համար իմ խոսքի մեջ ոչ սեպտեմբեր ասացի, ոչ, այսինքն սեպտեմբերը ամսի 27-ին սկսվեց, հոկտեմբեր, նոյեմբերի մասին վերլուծություններ մենք չենք անի, որովհետև իրոք մենք բախվեցինք պատերազմին և այս պարագայում ես օգտվելով առիթից ուզում եմ շնորհակալություն հայտնեմ բոլոր բուժաշխատողներին, թե քաղաքացիական, թե զինվորական, որովհետև իրականում այնինչ ես տեսա, թե ծառայության ընթացքում, թե ստեղ ուղղակի դա հայրենասիրության, անձնվիրության, մարդասիրության, աշխատանքի նկատմամբ նվիրված լինելու մի հատ ուղղակի փայլուն
օրինակ էր, որ բուժաշխատողները 24 ժամ ջերմությունով, ախտանիշներով, ուղղակի անտեսելով ամեն ինչ, կատարեցին իրենց պարտքը զինվորների նկատմամբ։ Բայց նրբությունը ձեր ասացի հետ կապված նրանում է կայանում, որ իրականում երկրորդ ալիքը մեր մոտ սկսվել է սեպտեմբերի առաջի շաբաթից մոտավորապես եւ թվերը սկսել էին բարձրանալ այդ ժամանակ։ Իհարկե պատերազմը իր դերը ունեցավ, բայց խնդիրը սկսվել էր ավելի շուտ։ Հիմա խոսվում է երրորդ ալիքի մասին եւ վիրուսի մուտացիայի մասին, որքանով է դա լուրջ։ Տեսեք, երրորդ ալիք իհարկե կարելի է կանխատեսել, որ կլինի։ Այսինքն մենք արդեն պետք է համակերպենք այն մտքի հետ, որ նոր կորոնավիրուսը COVID-19-ը դարձել է այն վարակներից, որի հետ մարդկությունը երևի թե ընդմիշտ ապրելու է։ Սա պետք է ընդունենք որպես փաստ եւ կունենանք որոշակի պիկեր, նվազումներ եւ այլն եւ այլն։ Եվ այս համատեքստում բնական է, որ երրորդ փուլն էլ կունենանք եւ ելի ուշ չի անել հետեւություններ, ելի ուշ չի նախապատրաստել այդ երրորդ փուլին։ Մուտացիաների հետ կապված ցանկացած վիրուս, ինչպես օրինակ գրիպի վիրուսը, ինքը բարբերաբար մուտացիաների է ենթարկվում, ստեղ ուղղակի հիմնական հարցը կայանում է նրանում այդ մուտացիաները իրանք լինում են երկու ձևի, այսինքն իրենք կարող է վիրուսը թուլացնեն, իր վիրուլենտականությունը թուլացնեն, մարդը ավելի հեշտ տանի եւ գրիպի հետ կապված օրինակ հաճախ տենց է լինում է, կամ հակառակը կարող են իրենք դառնալ ավելի վտանգավոր։ Ներկայի մուտացիաների հետ կապված իհարկե դեռ վաղ է հիմնավոր եզրակացություններ անել, բայց այն նախնական տվյալները, որոնք ունենք, խոսում են նրա մասին, որ ինքը ուղղակի ավելի հեշտ է վարակում մարդկանց, բայց հիվանդության ծանրության ընթացքը որպես այդպիսին չի փոխվում։ Եվ ստեղ ավելի շատ պետք է մտածեն առողջապահության կազմակերպիչները, որովհետև եթե ավելի շատ մարդ վարակվի, բնականաբար ավելի շատ առողջապահական ռեսուրսներ կպահանջվեն այդ մարդկանց բուժօգնություն ցուցաբերելու համար, թե տան պայմաններում, թե հոսպիտալիզացիայի համար։ Այսինքն այդտեղ մարշակալային ֆոնդներ, բժիշկների, բուժաշխատողների, բուժքույրերի այդ հարցն է առաջանում։ Բայց հուսանք, որ վակցինացիան, որ արդեն որոշ երկրներում սկսել է, կմեղմի այս իրավիճակը։ Մինչև վակցինացիան, հա, մի հարց դուք միշտ ասել եք եւ իմ հետ զրույցներում եւ բոլոր ձեր մնացած ելույթներում, որ այս հարցում համակարգային մոտեցում է պետք։ Ինչ նկատի ունեք ասելով համակարգային մոտեցում։ Այո, հիմա էլ ուշ չի։ Տեսեք, եթե մի քիչ երկար պատասխանեմ, նայեք, Հայաստանի Հանրապետությունը ունի օրենքներ, եւ այդ օրենքներում հստակ գրված է, թե այս կամ այն իրավիճակներում որ կառույցը ինչ պետք է անի։ Եվ ամենաառաջինը մենք ունենք նման օրենք, կոչվում է բնակչությանը արտակարգ իրավիճակներում պաշտպանության մասին։ Եվ համաճարակը դա արտակարգ իրավիճակ է, որի հիմքով հայտարարվեց արտակարգ դրություն։ Եվ այդ օրենքում հստակ ֆիքսած է, որ արտակարգ իրավիճակի ժամանակ կառավարությունը պետք է հաստատի համալիր ծրագիր։ Եվ այդ համալիր ծրագրում պետական բոլոր գերատեսչությունները պետք է ներկայացված լինեն եւ հստակ ֆիքսված լինի, որ օրինակ առողջապահության նախարարությունը պատասխանատու է այս գործընթացների համար։ Տարածքային կառավարման եւ ոնց է հիմա ենթակառուցվածքների նախարարությունը այս process-ների համար չափելի արդյունքով, այսինքն կոնկրետ անում է սա։ Կրթության եւ գիտության եւ սպորտի նախարարությունը նա։ Նաեւ ունենք, ասեցեք, համաճարակի դեմ պայքարում, որ ասում ենք համակարգային, մենք ասում ենք նաեւ, որ տեղական ինքնակառավարման եւ տարածքային կառավարման մարմինները պետք է ներգրաված լինեն։ Բայց իրականությունը նա էր, որ իրանք առ այսօր առանձնապես մեծ ներգրավվածություն չեն ունեցել։ Ինչի չեն ունեցել։ Իրանք չեն կարող ինքնակարգավորվեն եւ իրանց համար ինչ որ աջենդա ստեղծեն եւ սկսեն այդ աջենդայով շարժվել։ Իրանք պետք է այդ համընդհանուր պլանի մաս կազմեն։ Եվ եթե նայենք տեղական ինքնակառավարման մասին օրենք եւ տարածքային ինքնակառավարման մասին, այնտեղ էլ հստակ ֆիքսած է, որ համաճարակների ժամանակ իրանք ունեն այս գործառույթները։ Բայց դա պետք է լինի այդ ամբողջական օրենքից բխող ծրագրի մեջ։ Այո, այդպիսի ծրագիր ինչպես չի եղել, այնպես էլ չկա։ Հույս ունենանք գոնե երրորդ փուլի ժամանակ այդ ծրագիրը կլինի։ Եվ որովհետև նման արհավիրքներին իրոք չի կարող մենակ առողջապահությունը պայքարել կամ մենակ վարչապետը պայքարել կամ մենակ տարածքային։ Դա պահանջում է ամբողջ պետական կառավարման ապարատի մոբիլիզացիա։ Մի ընդհանուր այդ անձրևանոցային ծրագրի շրջանակներում։
Սա է համակարգի մոտեցումը։ Հիմա վակցինացիայի մասին։ Հիմա մենք կարող ենք ասել հաստատ, վստահաբար, որ 2021 թվականին Հայաստանում բացի ընտրություններից կլինեն նաև զանգվածային պատվաստումներ։ Տեսեք արամ, արջը 7 երկ ունի, 7-ն էլ չէ մեղրի մասին է։ Էլի կախված է այն հետևություններից, որ մենք կանենք, ելնելով մեր նախորդ փորձից, այսինքն ինչքանով ենք մենք ունակ ընդունել մեր սխալվելը եւ փոխվել։ Կորոնավիրուսի վակցինացիան իրականում բավականին բարդ տեխնիկապես տեսանկյունից կազմակերպվող միջոցառում է։ Ինչի մասին վկայում է այն փորձը, որ ԱՄՆ-ն ունի։ Եվ ես ուղղակի մեր հեռուստադիտողներին ասեմ, որպեսզի պատկերացնեն։ Այդ Pfizer-ի վակցինան կոնկրետ ինքը շատ զգայուն է լոգիստիկային, շատ զգայուն է տեղափոխումներին, շատ զգայուն է ցնցումների հանդեպ, շատ զգայուն է պահպանման ռեժիմի հանդեպ, որովհետև այդ ամեն ինչից իր արդյունավետությունը կարակտրուկ նվազի։ Դրա համար ԱՄՆ-ում այդ լոգիստիկ գործընթացը, թե ինչպես մատակարարել, ինչպես պահպանել, գլխավորում է 4 աստղանի գեներալ, այսինքն դա զինվորական օպերացիա է։ Եվ ամբողջ ԱՄՆ-ում ընդամենը 14 աստղանի գեներալ։ Մարշալ, հա, սովետական առումով մարշալ։ Հա, երևի գեներալ, երևի բանակի գեներալ այդպես։ Ահա։ Ինչ մեծ բարդ լոգիստիկ օպերացիա եւ եթե մենք ուզում ենք հաջողություն ունենանք այդ սպասվող պատվաստման գործընթացում, որտեղ մեզ էլ կարող է մատակարարվի Pfizer-ի վակցինան, մենք առայժմ չգիտենք, հա, որտեղ մենք COVAX-ի անդամ ենք եւ COVAX-ը կարա մատակարարի այն վակցինան, որը որ գտնի, որ արդյունավետ է, մենք հիմիկվանից պետք է նստենք, մշակենք համալիր ծրագիր, թե ինչպես լոգիստիկ դա պետք է անենք եւ երկրորդը ինչպես պետք է բնակչության հետ հաղորդակցվենք, ինչպես պետք է մարդկանց այդ միտքը մեսեջը հասանելի ձևով հասցնենք, որ այո, պատվաստումը անվտանգ է, այո, կորոնավիրուսի պատվաստումն էլ է անվտանգ եւ արդյունավետ եւ չվարակվելու լավագույն մեթոդներից մեկը պատվաստելն է։ Էլի պետք է վերադառնանք նախորդ փորձին, մենք ունենք արդեն մի չստացված պատվաստումներին ծրագրի փորձ, դա այսպես կոչված Gardasil-ն է, որը որ չստացվեց հենց այդ հաղորդակցման խնդիրների պատճառով։ Այսինքն մենք հիմիկվանից պիտի սկսենք համակարգային այդ հարցն լուծել եւ այդ ծրագրային մոտեցում ցույց տալ։ Այլապես, ահա Ես պատահաբար չհիշատակեցի ընտրությունները, որովհետև նույն Gardasil-ի պատմությունը բարձրացվեց քաղաքական մակարդակի, էլ պատկերացրեք շատ ավելի մասսայական ուրեմն եւ պարտադիր որքան հասկանում են պատվաստումը, ինչ մակարդակի կբարձրացվի։ Այո, դուք միանշանակ ճիշտ շատ լավ դիտարկում արեցիք, այն ժամանակ էլ քաղաքական շարժառիթ կար այդ ընտրությունների պատվաստման հետ կապված Եվ իրոք հիմա էլ բացառված չի, որ դա եւս շահարկվի, բայց ես ուզում եմ, որ մարդիկ իմանան, որ պատվաստումը որպես այդպիսին մարդկությանը հայտնի է 100 տարուց ավել եւ դա անվտանգ արդյունավետ միջոց է հիվանդություններից խուսափելու համար։ Եվ ստեղ կարծում եմ վստահություն պարտադիր պետք է լինի առողջապահության համակարգի եւ ասենք մասնագետների կարծիքի նկատմամբ եւ որևէ պայմաններում պետք չի տեղիք տալ այդ հակապատվաստումային շարժումներին, որտեղ իրենց շարժառիթները հաճախ, ոնց ասեմ, հաճախ արդար չեն լինում։ Ինչ են ասում իմ տարիքի մարդիկ հիմնականում եւ ավելի երիտասարդներ, ասում են մի բան է պալիամելիտը, որը մենք ստացել ենք մեր երեխաներին ենք տվել, կամ կարմրուկը, եւ այլ բան է այս չփորձարկված, չգիտեմ, նոր դեղը, որը կարող է Bill Gates-ն հորինել։ Ստեղ էլի գալիս ենք հաղորդակցման խնդրին։ Իհարկե մարդկանց մոտ առաջացող մտավախությունները պետք է փաստենք, որ օբյեկտ, այսինքն իրենք մարդիկ իրավունք ունեն մտավախություններ հայտնելու։ Ստեղ կարևորը, որ մենք կարողանանք ճիշտ փարատենք։ Եվ նման դեպքում պետք է սովորենք ամեն տարիքային խմբի մարդկանց համար, երիտասարդներին իրանց մեսեջը տալ, տարիքով մարդկանց իրանց մեսեջը տալ, հա, որ Սա իրոք անցել է այս հետազոտությունները, անվտանգ է։ Եվ այդ խնդիրը ամենտեղ կա։ Ամիսներ առաջ ես նայում էի ԱՄՆ-ում
կոնգրեսականները հրավիրել էին Ֆաուչին, որին երևի արդեն բոլորս գիտենք, եւ մի քանի այլ պաշտոնյաներին, եւ այնտեղ ուղիղ հարց տվեցին կոնգրես սենատորը, կներեք, սենատորներից մեկը ուղիղ հարցեր, ասես դոկտոր Ֆաուչի, դուք անձամբ կպատվաստվեիք եւ ձեր ընտանիքին խորհուրդ կտայիք պատվաստել այդ Pfizer-ի կամ Moderna-ի, ինքը ասեց այո, իհարկե, ես խորհուրդ կտա եւ վերջերս կարծեմ ինքն էլ հենց պատվաստեց տեսախցիկների առջեւ։ Այսինքն մեթոդները շատ են, ինչպես մարդկանց այդ մեսեջը տալ։ Ուղղակի պետք է ճիշտ այդ հաղորդակցման ուղին եւ ճիշտ մեսեջը ընտրել։ Իսկ մեր մոտ ցավոք սրտի մենք տեսնում ենք, որ Facebook-յան գրառումը կամ կոչն ու հորդորը համարվում է, որ այո, մենք իրազեկում արեցինք եւ այսքանով մեր ֆունկցիան ավարտվեց։ Բայց իրականում մենք գիտենք, որ դա այդպես չէ։ Իրականում մենք գիտենք, որ հանրային հաղորդակցումը շատ ավելի բարդ եւ շատ ավելի մտածված պետքա լինի եւ այստեղ էլ պետքա, այսպես ասած, իր սպეციფიկ փոքրիկ ռազմավարությունը լինի։ Հետևաբար, այն փորձարկումները, որոնք տեղի են ունենում զարգացած երկրներում, հա, արդեն զանգվածային, արդյոք դուք կարող եք ասել, որ դրանք 100%-ով դրական արդյունքներ են տալիս։ Նայեք, այն փաստերը, որոնք հրապարակվում են, կասկածի տեղիք չեն տալիս, որ այդ պատվաստանյութերը, որոնք կան այսօր շուկայում, իրենք վտանգավոր են եւ իրենք արդյունավետ չեն։ Այսինքն այսօր արկա տեղեկությունները խոսում են նրա մասին, որ դրանք անվտանգ են եւ դրանք 95 եւ ավել տոկոսով արդյունավետ են։ Դրա համար մենք առայժմ որևէ օբյեկտիվ պատճառ չունենք չհավատալու դրանց եւ կարող ենք ասել, որ այո, պետք է գնալ այդ ճանապարհով եւ պատվաստվել։ Եվ եթե չեմ սխալվում, Հայաստանն էլ 300,000 դոզայի, ասած, պատվեր է տվել այդ COVAX-ին, առաջին հերթին խոցելի խմբերին պատվաստելու համար եւ պետք է մարդկանց ասենք, որ այո, պատվաստումը նաեւ կորոնավիրուսի դեմ դա տվյալ հիվանդության կանխարգելման լավագույն մեթոդներից մեկն է։ Արդյոք այն պատվաստանյութերը, որոնք հայտնի են, հա, ասենք Pfizer-ը եւ Moderna-ն վերցնենք, հա, նրանք սկզբունքային տարբերություններ ունեն, այսինքն դրանք տարբեր ձևով են բուժում կամ բլոկ անում, այսպես ասած, այդ վիրուսը։ Շատ հետաքրքիր հարց եք տալի։ Վերջնական արդյունքում, այսինքն հիվանդության կանխարգելման տեսանկյունից նրանք սկզբունքայնորեն չեն տարբերում, այսինքն ունեն համարյա նույն արդյունավետությունը 95-96% դեպքերում կանխարգելում են մարդու մոտ հիվանդության առաջացումը, բայց process-ը, այսինքն ինչպես են դրանք մեր օրգանիզմում ազդում, սկզբունքայնորեն տարբերվում են եւ այդ Օքսֆորդի համալսարանում ստեղծած պատվաստանյութը ինքը սկզբունքայնորեն նորարարական մեթոդներով է ստեղծված եւ այսինքն այնտեղ այդ գենային ինժեներիայի տեսանկյունից եւ անգամ եթե չեմ սխալվում դոզանել է ոչ թե դոզան այլ պատվաստումների քանակն էլ է տարբերվում մեկը մեկ անգամ է բավարար պատվաստել մյուսի համար անհրաժեշտ է 2 շոտ այսպես ասած բայց վերջնարդյունքի տեսանկյունից նրանք սկզբունքորեն չեն տարբերվում Պետք է պարտադիր լինի, այսինքն մարդը չի կարող հրաժարվի կորոնավիրուսի պատվաստումից։ Ես իմ նախ մեր օրենսդրությամբ պարտադիր պատվաստում եզրույթ չկա, այսինքն մեր օրենսդրությունն էլ այսօր թողում է դա կամավորության սկզբունքով եւ իմ անձնական կարծիքն էլ է, որ դա պետք է լինի կամավոր, որովհետեւ գիտեք այն էլ մեր հասարակության մեջ, այն էլ հիմա այս ծանր իրավիճակում մի հատ էլ պարտադիր պատվաստումների մասին խոսել, կարծում եմ որևէ լավ բանի չի բերի եւ ճիշտ հակառակ էֆեկտ կունենանք, այսինքն կլինի մարդկանց կողմից այլ ավելի ուժեղ հակազդեցություն մի քանի օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներով եւ պետք է փաստենք, մարդիկ պետք է իմանան, որ այսօր դա կամավոր է Եվ կարծում եմ պետք է բոլորս ձգտենք, որ կամավոր լինի, որովհետև մենք պետք է գիտակցաբար գնանք այդ քայլին, մենք պետք է գիտակցաբար հասկանալով գնանք, որ այո, մենք գնում ենք պատվաստենք, որպեսզի մենք առողջ լինենք, մեր ընտանիքները առողջ լինեն, մեր երեխաները առողջ լինեն։ Սա է կարևոր մեսեջը, որ ունենան։ Իսկ որպեսզի մարդիկ գնան, պետք է հիմիկվանից սկսել մարդկանց հետ ճիշտ ձևի հաղորդակցվել, ճիշտ ձևի։ Ես ձեզ մի փոքրիկ բան պատմեմ, եթե ժամանակ ունենք, երբ որ նախարարը Լևոն Ալթունյանն էր եւ այդ Գարդասիլի
պատվաստման այդ process-ը այնքան էլ լավ չէր գնում, ինքը որոշեց անձամբ հանդիպել բոլոր ընտանեկան բժիշկների հետ մարզեր, այսինքն խոսքը գնում է 1000-ից վարդու մասին, փոքրիկ խմբերով եւ մենք երբ որ այդ փոքրիկ խմբերով մարդկանց հետ հանդիպում էինք, մեր համար հասկանալի դարձավ, որ անգամ բուժաշխատողները այնքան էլ լավ չեն հավատում Գարդասիլին։ Իսկ եթե, ասենք, գյուղի բժիշկը, որը մեծ հարգանք ունի, չի հավատում, պարզ է, որ իր համայնքն էլ այդ հավատով չի ներշնչի։ Դա մի օրինակ է։ Իսկ մենք հիմիկվանից պետք է սկսենք աշխատել օրինակ բժիշկների հետ, այն մարդկանց, ովքեր այդ պատվաստումներով զբաղվելու են։ Իրանց մատուցենք գիտական, այսինքն այսպես պետք է աշխատել համակարգված, որպեսզի դա ստացվի։ Գրառում որ պատվաստումը լավ է։ Դավիթ, եթե կամավոր է, ապա ի վերջո հնարավոր չի լինի կանգնեցնել վարակը, որովհետև ես պատվաստվում եմ, կինս հրաժարվում է։ Ի վերջո կինս հետո ինձ նորից կվարակի, այդպես չի։ Ոչ այդքան մի քիչ այդպես չի, տեսեք, որpիսի մենք ունենանք կոլեկտիվ իմունիտետ, կոնկրետ կորոնավիրուսի դեպքում հաշվարկված է, էլի այդ Եվրո-CDC-ն է հաշվարկել, որ բնակչության մոտորապես 65-70%-ը եթե ունենա իմունիտետ դրա հանդեպ, ապա դա բավարար է, որ համաճարակաբանական տեսանկյունից այդ վարակը լուրջ վտանգ չներկայացնի։ Այսինքն, եթե մենք կարողանանք հասնել նրան, որ բնակչության այդ տոկոսը պատվաստվի, ապա մենք կարողանանք արդեն որպես այդպիսին համաճարակաբանական վտանգը վերացնել։ Եթե հանենք երեխաներին, որոնց համար էլ դա բարեբախտաբար գոնե այսօրվա շտամերը լուրջ վտանգ չեն ներկայացնում, ապա այդ թիվը ավելի է փոքրանում։ Եթե հասուն բնակչության 70%-ը պատվաստվի, սա արդեն շատ լավ կլինի։ Դրա համար լինելու է, այսինքն մեկ մարդ, մեկ սրվակ, այսպես ասած, մեկ դոզա 3 միլիոնին չենք պատվաստում, պատվաստում ենք, չգիտեմ, 2 միլիոնին կամ 1.5 միլիոնին։ Այդպիսի թվեր պետք է լինեն։ Դե նայած ինչ պատվաստանյութ մեզ կմատակարարեն, ասեցի, որ կա պատվաստանյութ, որը 1 դոզա է պահանջում, կա որը 2 դոզա, սա արդեն այդ կովաքսի շրջանակներում ես չգիտեմ ինչ է նախատեսում մատակարարել, բայց մոտավորապես այո, եւ երևի ճիշտ է, որ նախարարությունը նախնական պատվեր է տվել 300,000 մարդու պատվաստման համար, սա մի քիչ կոնսերվատիվ թիվ է, բայց որպես ստարտային թիվ լավ է, որովհետեւ կարանք ասենք, որ այս հարցում փորձը որոշակի հաշվի առվել, տեսնենք թե ինչպես է գնում պատվաստումը, ինչպես են մարդիկ արձագանքում դրան, նոր հետո ընդլայնենք պատվաստման ծրագիրը։ Եվ մի բան էլ ասեմ, սա կարևոր է, տեսեք, եթե 300,000 պատվաստված մարդ մենք ունենանք, այսինքն 300,000-ը իր, ասենց ասած, մաշկի վրա զգան դրա դրական ազդեցությունը, իսկ 300,000-ը Հայաստանում էր մեծ թիվ, այդ սարաֆանային ռադիոյի միջոցով այդ ինֆորմացիան կտարածվի եւ լուրջ վստահություն կշատանա մարդկանց մոտ, չէ՞ որտեղ մարդը մարդուն ավելի լավ է հավատում, քան ինչ որ մի ներկայի կամ նախկին պաշտոնյայի, որը ասենք հեռուստատեսությամբ ինչ որ բարդ բաներ է խոսում։ Համար այս մոտեցումը կարծում եմ վատ չի ընտրված։ Լավ, ստացանք ենթադրենք այդ 300,000-ը կամ չգիտեմ, հետո 1 միլիոն ուրեմն այդ դոզաները։ Հետո այդ կոպիտ ասած տանգլ տարվում է, չգիտեմ, ճամբարակ, չի փչանում ճանապարհին։ Այն հենց դա է ասում, այդ հիմիկվանից պետք է մտածել, դա ինչպես է տարվելու ճամբարակ, այդ լոգիստիկան, որտեղ այդ փչանալը կա, տեսեք ԱՄՆ-ում ասեցինք, դա զինվորական օպերացիա է շատ բարձրաստիճան զինվորականի գլխավորությամբ։ Ես հիմա պատրաստի իհարկե լուծումներ չունեմ, թե ինչպես դա պետք է արվի, բայց հիմիկվանից պետական, այսինքն պատկան մարմինները պետք է մտածեն դրա մասին, ու պետք է լինի մի հատ համալիր ծրագիր, փաստաթուղթ, միգուցե լավ կլինի այդ փաստաթուղթը մարդկանց հետ քննարկել այն մարդկանց, ովքեր գոնե ճամբարակում մի քանի անգամ եղել են, գոնե ճանաչում են ընդեղի իրավիճակը, մեղրիում են եղել, կապանում են եղել։ Սա շատ կարևոր եւ սկզբունքային հարց է։ Հիմիկվանից դա պետք է գծվի, որpիսի մենք ունենանք հաջողություն, որpիսի պատվաստում այդ պահը գալուն պես արդեն մեր մոտ ամեն ինչ պլանավորված լինի եւ հախուռն գործողություններ չլինեն, ինչպես ցավոք սրտի տեսանք, որ առաջի եւ երկրորդ փուլերի ժամանակ ունեինք։ 3 միլիոն մարդուն, լավ, 2 միլիոն կամ 1.5 միլիոն մարդուն սրսկելու համար դուք ունեք հաշվարկներ, քանի բուժաշխատող է պետք եւ որ ժամանակահատվածում կարելի է դա անել։ Դե անկեղծ ասած, ես նման հաշվարկներ չունեմ, բայց հենց իմաստը դա է, որ նման հաշվարկներ պետք է լինեն, այսինքն պետք է դա հիմիկվանից սկսել հաշվել, որpիսի մենք ունենանք 2 միլիոն, ասենք կամ 1.5 միլիոն պատվաստված մարդ։
ասենք մի տարի ժամանակաշրջանում, այո, մենք պետք է ասենք հաշվենք մի process-ը ինչքան է տևում, ֆիզիկապես բուժաշխատողը ինչքան դա կարանի, չէ, որովհետև բուժաշխատողները իրանք այլ հիվանդություններով էլ են Իրենք այլ հիվանդություններով էլ են զբաղվում եւ չենք կարող մենք ամբողջ գործերը թողենք եւ զբաղվենք դրանով։ Տեսեք, ես մի լավ օրինակ բերեցիք, էլի, որ բերենք, երբ որ հիշում եք, այսպես կոչված ապակենտրոնացման քաղաքականությունը որդեգրվեց, դա մայիսի սկզբին էր եւ մայիսի վերջում էր, կներեք, եւ մի օրում պոլիկլինիկաները իմացան, որ պետք է իրենք վարեն կորոնավիրուսով պացիենտներին եւ ստեղծվեց մի վիճակ, որ մեկ ասենք թերապևտը կարող է մինչև 80 կորոնավիրուսով պացիենտ վարի եւ իրան օրը 2 անգամ զանգի։ Եթե ասենք 80-ը բազմապես 160 զանգ պետք է աներ, բժիշկը, ամեն զանգը պայմանական վերցնեք թող լինի 5 րոպե, տեսեք ինչ սարսափելի մեծ ժամանակ, այսինքն ինքը իր աշխատաժամից շատ պետք է ծախսի։ Սա ինչի հետևանք էր, որ այո, նման ծրագիր չի եղել, հաշվարկներ չեն արել եւ կաբինետներում ինչ որ բան է գրվել, որը իրական կյանքում չի աշխատել։ Դրա համար ես հաշվարկ չունեմ, բայց ել եմ ասում, այդ ծրագիրը պետք է լինի նաև այդ նման հաշվարկներով։ Դուք ասում եք 1 տարի, իսկ որքան գիտեմ եւ դուք եք դա ասել, որ գրիպի, ցանկացած գրիպի նաև այս գրիպի դեմ պատվաստումը կես տարի է ուրեմն հակամարմինները։ Դա BCG չի, որ ծմահ լինի, չէ՞։ Այսինքն այդ կես տարվա ընթացքում մարդը նորից կհիվանդանա։ Այստեղ էլ կես տարի չի, այսինքն ելնելով նախորդ կորոնավիրուսների փորձից, մենք ասում ենք, որ 6 ամսից 1 տարի կարող մնա իմունիտետը։ Բայց հավանականությունը, որ դու կրկնակի կհիվանդանաս, մոտավորապես 3 տարին 1 անգամ է գալիս։ Դա է մոդելավորումը ցույց տալի։ Ինչպես է դա տեղում, այսինքն երկու խնդիր կա սրա հետ, որ առաջինը քո իմունիտետն է, որը տևում է, եւ երկրորդը քո կողմից հիվանդ մարդու հետ շփվելու եւ վարակվելու հավանականությունն է։ Եվ այս երկու գործոնները միասին տալիս են ուտոպես 3 տարին 1 անգամ վարակվելու հավանականություն։ Բայց դե պատվաստանյութերի հետ կապված էլ ստեղ ամեն ինչ միանշանակ չի, կարող է պատվաստումը ավելի երկար իմունիտետ մարդու մոտ առաջացնի, այսինքն հեչ պարտադիր չի, որ դա լինի հենց 1 տարով, հա։ Սա էլ է, դեռևս այդ անհայտներից է։ Վերջին հարցը, հա, դուք ենթադրում եք, որ այդ դեղերը մեզ նվիրելու են, եւ եթե ոչ, ես ենթադրում եմ, որ չեն նվիրելու ամբողջը։ Ինչ կարժենա այդ Հայաստանի բյուջեի վրա, ոչ միայն բուն դեղերը, այլև այդ ամենը կազմակերպելը։ Հա, իհարկե չեն նվիրելու, բայց ես չգիտեմ, միգուցե կարելի էր բանակցել, որ նվիրեին։ Կոնկրետ այդ 300 դոզայի համար նախատեսված է 300,000 պատվաստման համար նախատեսված է ամեն մարդուն $10, եթե չեմ սխալվում, եւ մենք խոսքը գնում է փաստորեն 3 միլիոն դոլարի մասին, որը որ մենք զուտ ձեռքբերման համար։ Բայց այդ ամբողջ լոգիստիկ process-ի կազմակերպման համար իրոք դուք էլի ճիշտ եք, գումար միանշանակ պահանջվելու է։ Եվ միգուցե պետք կլինի բուժաշխատողներին է հավելյալ գումար վճարել, որպեսզի մոտիվացված լինեն եւ այլն։ Նման հաշվարկ մեծ հավանականությամբ ես կարող եմ ենթադրել, որ առայժմ չկա։ Բայց սա էլ բնական է այդ համալիր պատվաստման կազմակերպման ծրագրում անպայման պետք է լինի, որովհետեւ դա իրոք փող արժի եւ մենք չպետք է, այսինքն հանկարծակի գանք, հա, որ կազմակերպենք, բայց պատվաստանյութի ձեռքբերման համար նախատեսված է $10 յուրաքանչյուր դեղաչափի համար։ Շնորհակալություն Դավիթ զրույցի համար եւ ես վստահ եմ, որ բարեբախտաբար կամ ցավոք սրտի մենք մյուս տարի նույնպես այս թեմաներով խոսելու ենք։ Շնորհակալություն հրավերի համար եւ հետաքրքիր զրույցի։ Մերսի։ Սիրելի բարեկամներ, ես հիշեցնեմ, որ հեռանկարի ձևաչափով Skype-ով մենք զրուցում ենք Երևանի բժշկական համալսարանի հանրային առողջության եւ առողջապահության ամբիոնի դասախոս Դավիթ Մելիք-Նուբարյանի հետ։ Բաժանորդագրվելով Շանթ Digital TV-ին, ձեր վճարած գումարի 25%-ը կնվիրաբերվի զինծառայողների ապահովագրման 1000+ հիմնադրամին։